Ողջույն սիրելի հայրենակիցներ, իմ ու իմ ընտանիքի անունից ուզում եմ սրտանց շնորավորել բոլորի տամանորը և սուրբ ծնունդը։ Ուզում եմ ցանկանալ մեր հայ ազգին անսահման երջանկություն։ Ցանկությունները երջանկություն բառից հետո էլ մեծ չեն կարող լինել, քանի որ երջանկություն ասելով ամեն ինչ ներառում ենք նրա մեջ։ Բայց ամեն դեպքում ցանկանում եմ, որ բոլորիս ցանկությունները, երազանքները ու նպատակները ի կատարածվեն 2023 թվականին։ Մի մոռացեք, թղթի վրա հանձնեք ձեր ցանկությունները ու նպատակները և անպայման հավատացեք ու վստահ եղեք, որ 2023 թվականին դրանք անպայման կատարվելու են։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ու մի փոքրիկ կատարում նվիրեմ ձեզ մեր սիրելի Ռուբեն Հաղվերդյանի երգացանկից։ Շերվա խորարդին մինչև լույսերը հանգանք, ու ձայները լրեցին, ու հանկարծ գիշերվա մեջ ինչ-որ ձայն զրնգած, խենթի պես պարելով պատիլներն իջանցած։ Ձյունը իջնում է թեթև, ձյունը հեքիաթ է պատմում, արծաթե թիթեռնիկներ փոքված կապույտ հեքիաթներից, թևածելով իջան ներքև, երգով լցրին քաղաքացեր, ու երազգոտ կտուրներին բերին ջերմակ հանդարտություն, ու երազգոտ կտուրներին բերին ջերմակ հանդարտություն։